Ուրեմն ես նայեցի, մեր մոտ չանախել կա, լորիել կա, հորացել կա, թել պանիրել կա, ով արից բերեմ։ Նոր ասեցինք, ընդհանուր դիր մի հատ ապսեի մեջ, բայց հորացը թող պարտադիր լինի, բեր։ Ու բեր։ Բարի։ Լիմոնադ բան ունեք։ Այո։ Դե ես բնական հյութերի հետ միասին մի քանի հատ գազովի ջուր բեր քո ճաշակով, գնա, գնա բեր։ Որից ելակ թարխուն տանձի դեղցի, ելակը համովա, թարխունը կանաչա, տանձինը սառնա, դեղցին է էջա։ Այդղա քո ճաշակով ամեն մեկի ձերքու երկու հատ բեր, գնա բեր։ Բարի, բայց հիմա դարձ ուրիշա, ի՞նչ անեմ, սկզբից լիմոնադները բերեմ, թե պանիրը բերեմ։ Կամ եթե լիմոնադները բերեմ, ութ հատ բանա, ի՞նչ անեմ, ձերքով բերեմ, թե չալարեմ, իջնեմ Պովրի մոտից, այն մեծ սինիներից վերցնեմ, շարեմ վրեն, հետո բերեմ, թե սկզբից պանիրը բերեմ։ Բայց ախր պանիրը մինչև աղաջրից անեք, մի հատ ուրիշ ամանի մեջ դնեք, հետո նորից լվանակ, ես հաստատ կհասցնեմ, համ ելակը, համ թարխունը, համ տանձը, համ դեղցը բերեմ։ Տանձից հիշեցի, համ դուրսը ունենք, համ յաշիկների մեջ, հիմա չգիտեմ որը բերեմ, սառը բայց տանձ, թե տաք բայց դեղց։ Բարա ես ես կան ուշադիր հորս չէի լսի, արա։ Այո։ Անունդ ո՞նց է։ Սիփան։ Դու լսի այ Սիփան։ Այո։ Այ հորը տասցուն մերն է։ Վերսի։ Արա։ Այո։ Կողմնորոշվի ու գնա բեր, արա։ Մեզ տղա ես ամեն դեպքում ստեղից, որ դուրս ես գալիս, հայլու դեմը կանգնի, երկար քեզ նայի ու վերջնականապես կողմնորոշվի, արա։ Հեսա նայեմ։ Արագացի շուտ։ Եսի ձեր գեղացիկն է հաստատ։ Դեսը պապերը ավելի։ Արեն, քոքր քերուս չատ էր նման։ Է, դեսը լավ էլի, դե ամեն անգամ դու պատմում ես նա։